Պռոշ թագավորն ու տղեն։ Լաթարա Պռոշ թագավոր հաղմը կհարցուր բզդիկ տղին։ Կրվիկ ախ մարտուն հմնուց արեջ, ինչ է պետք։ Հմնուց արեջ քաջութեն։ Հբա ուժն ու զենք, հորին մորցար։ Թագավոր հեր, կսե տղեն։ Կրվիկ ախ կրվողի մեջ օր քաջութեն չեղնի, ուժն ու զենք չնոքնի ընդուար։ Էդորվնե կսին, լաթարա Պռոշ թագավոր ուր թախտն ու թակ կժարանգե ուր բզդիկ տղին։